Երբ ես չլինեմ, իմ բոլք կալոտը կպնդրի մի ծար, որ իստվերում պիտիր հրդեհը փոխի զովերի, գիշերը լացի, այկաբացի տեմ շնգ-շնգա պայծար, հարաչներ հանի, սոսափով նայի բոլոր կողմերին. Երբ ես չլինեմ, իմ որբ կարոտը կպնդրի մի սար, որ իստվերում պիտիր են զգա զորավոր ուժեղ, պիտի կարոտի լերն այն իր նման որբ ու գերևար, որ ամեն տեղ է, բայց իր տան գրկում դեռ չի գտել տեղ. Երբ ես չլինեմ, իմ ողջ կարոտը կպնդրի մի քար, քար, որով դարիս լուսավոր շքեղ ճակատն են ճեղքել, թեղքել են հատել երկիր մի անծայր, ազգ մի հնադար, ու այնտեղ խաչված ամեն խաչքարին վայրավար թքել. Երբ ես չլինեմ, դողդոջ կարոտս կփնտրի մի բար, բար, որով պիտի իր խոր ընդերքը վերջապես բացի, բար, որով փակի կյանքիս թերթված մատյանս ծվար, ու դրա վրա կույր աչքի նման չտեսած լացի. Դուք լսեցիք Վարանդի ստեղծագործություններից «Սիրով ձեզ համար», Այրինա Նորավյան։